Վանաձորի քաղաքապետարանում ամեն շաբաթյա խորհրդակցությունը սկսվեց հոկտեմբերի 24-ի շաբաթօրյակի քննարկմամբ։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության ու կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինների ղեկավարները զեկուցեցին կատարած աշխատանքների և շաբաթօրյակին մասնակցած կառույցների մասին։ Ի դեպ նշվեց, որ քաղաքի 3-ից 4 դպրոցներ ևս միացել են աշխատանքներին, իսկ նեսուկ կազմակերպությունը մաքրել և բարեկարգել է հայրենական պատերազմի հուշարձանների հարակից տարածքը։ Համայնքի ղեկավարը նշեց, որ քաղաքապետարանը հատուկ ուշադրություն է դարձնում քաղաքի մշակութային արժեք ներկայացնող հուշարձաններին։ Ամիսը մեկ անգամ այդ տարածքները մաքրվում և բարեկարգվում են։ Մեծ պարտաճանաչությամբ և աշխատասիրությամբ շաբաթօրյակին մասնակցություն ունենալու համար Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը հատուկ շնորհակալություն հայտնեց Սպորտուն ամառային հեռուստաընկերության անձնակազմին։ Խոսելով համայնքային խնդիրներից, քաղաքապետը նշեց Մաշտոցի փողոցից ստացված բողոքների մասին։ Կրկին օրակարգային է կենցաղային աղբահանության և սանիտարական մաքրման հարցը, այնքան սուր է դրված խնդիրը, որ համայնքի ղեկավարությամբ կկազմվի հանձնաժողով, որն էլ կվերահսկի սանիտարական մաքրման աշխատանքները։ Մեկ դրամ անգամ չեն ստանա այն կազմակերպությունները, որոնք պատշաճ կերպով չեն կատարում իրենց պարտավորությունները, վստահեցրեց Սամվել Դարփինյանը։ Ես ընդունում եմ այն շենքերը, որտեղ աղբակուղները շաբաթական երկու անգամ չմաքրվի պատվադիր զանգել քաղաքապետի հեռախոսում։ Հիմա իմ հեռախոսի համարը 226648, աշխատանքային համարը 226648, ու են ձեռնարկությունները, որով աղբահանումը չեն կատարի, ժամանակին աղբահանումները չեն մաքրի, թող ինձնին չնեղանան։ Անդրադառնալով քաղաքի ճանապարհների նորոգման աշխատանքներին, հանձնարարվեց բանակցել ճանապարհաշինական կազմակերպությունների հետ Չուխաջյան, Մանուշյան, Լազյան փողոցների կապիտալ նորոգումը ավարտին հասցնելու վերաբերյալ։ Խորհրդակցության հաջորդ թեման քաղաքի պուրակների ու այգիների մաքրության հարցն էր։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց իրենց պարտավորությունների մասին հիշեցնել բոլոր վարձակալներին, այլապես խոստանալով տուգանքների կանցման միջոցով տարածքները մաքրել տալ այլ կազմակերպությունների կամ էլ առհասարակ չեղարկել վարձակալների հետ պայմանագրերը։ Հաջորդիվ ձմռան նախապատրաստական գործընթացներից և մշակույթի բաժնի պետը խոսեց մանկապարտեզների, գրադարանների ու մշակութային օջախների ջերուցման համակարգի տարբերակների ու մանկապարտեզներում ստացված մթերքի պահպանության համապատասխան պայմանների մասին։ Վերջինս նշեց, որ որոշ կառույցներ դեռևս ջերուցվում են փայտով, որոշներն էլ էլեկտրականությամբ։ Մարզադպրոցները ևս պատրաստ են, ձմռանը արձանագրեց ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը։ Փայտի ձեռքբերման համար նախատեսված գումարների հատկացումներն արդեն արված են, ամեն ինչ կարգին է, նշեց բաժնի պատասխանատուն։ Սեփական եկամուտների հավաքագրման հաշվետվությամբ հանդես եկավ ֆինանսական բաժնի ղեկավարը։ Նրա հաղորդած ցուցանիշներով հավաքագրումը ամսական պլանից հետ է 25 միլիոն դրամով, որի ուղղությամբ ևս խիստ հանձնարարական եղավ, մինչև ամսվա վերջ կատարել պլանը։ Համայնքի ղեկավարը խիստ դժգոհություն հայտնեց վթարների վերացումից հետո ջրմուխ գոյուղի ընկերության կողմից ասֆալտի վերանորոգման աշխատանքների թերացումների վերաբերյալ։ Հորդորներն ու խնդրանքները տեղ չեն հասնում։ Մինչև այսօր դեռ չեկել ասֆալտը, ասֆալտապատումը մինչև այսօր չեկար, ու քանի է ձևի տերցույցը։ Հանձնարարական ներդրվեցին նաև հոկտեմբերի 31-ի շաբաթօրյակի և դեկտեմբերի 6-ին կայանալիք սահմանադրական բարեփոխումների քվեարկության կազմակերպման համար, համապատասխան նախապայմաններ ստեղծելու մասին, ապահովել տարածքով ու սարքավորումներով, հաշվի առնելով նաև ձմռան եղանակային պայմանները, այդ տարածքներն ապահովել նաև ջերուցմամբ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև այլ հարցեր։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։16 տարի առաջ ազգային ժողովում տեղի ունեցած ահաբեկչությունը հետագա տարիներին տարբեր որակումներ ստացավ։ Ճարաբաստիկ այդ օրը հայ ժողովուրդը կորցրեց ազգի սպարապետին։ Վազգեն Սարգսյանը վայելում էր զինակիցների սերն ու հարգանքը, թշնամին վախենում էր նրա բասկից, իսկ ժողովուրդը հավատումը վստահում էր։ Նրան էր վստահված ոչ միայն պետության սահմանների պաշտպանությունն ու բանակի կազմավորումը, այլ նաև նորանկախ Հայաստանի քաղաքական ու հասարակական կյանքը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ, պաշտպանության նախարար և Արցախի հերոս Վազգեն Սարգսյան, մարդ, ումից պետք է հայրենասիրության և քաջության օրինակ վերցնել։ Այսօր Լոռու մարզպետարանի, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցները, երկրապահ կամավորականների միության անդամներն ու մի խումբ պատանի երկրապահներ հարգեցին հերոսի հիշատակը ծաղիկներ խոնարհելով սպարապետի հուշարձանին։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մեծ արհավիրք տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, որի հետևանքով զոհվեցին շատ քաղաքական գործիչներ, այդ թվում նաև մեր շատ սիրելի սպարապետը, և այսօր և ընդհանրապես ամեն տարի հոկտեմբերի 27-ին մենք այցելում ենք սպարապետի արձանին և ծաղիկներ դնում, որպիսի մեր սերունդներն իմանան, թե ով է եղել մեր սպարապետը,
եւ ինչ քաղաքական հզոր գործիչներ կործրեցինք մենք այդ օրը։ Սպարապետի հուշարձանի մոտ հիշատակի արարողության մասնակից պատանիներն ու աղջիկները հետնորդներն են ազգի քաջ նախնիների։ Նրանց հայրենասիրական քայլերը հույս են նշնչում, որ պատմության քառուղիներում չի մոռացվի մեր հերոսական անցյալը, բարձրաժեքները կփոխանցվեն սերնդեսերունդ։ Նույն առաքելությամբ եւ կոչով պատանի երկրապահներն ու երիտասարդները հորդորեցին իրենց հասակակիցներին հիշել եւ հարգել ազգի հերոսների հիշատակը։ Հիմա երեխաները այդքան էլ տեղեկացված չեն մեր պատմության մասին, քանի որ նրանց ավելի ուրիշ բաներ է հետաքրքրում, եւ դրա համար պետք է նրանց գոնացնել եւ հիշեցնել, որ կա պատմություն, որը պետք է հիշել եւ խոնարհվել այդ պատմության հերոսների առաջ։ Երկիրը սկսում է խրամատից, ասում էր Սպարապետը։ Վերջինիս համոզմամբ ամեն ժողովուրդ իր պատմության մեջ գոնե մեկ անգամ պետք է իր կռիվը մինչև վերջ տա։ Այսօր սահմանին հենց Սպարապետի ոգով դաստիարակված ինվորներն են այդ կռվի շարունակողը եւ սահմանը թշնամու ամեն տեսակի հարձակումներից անառիկ պահողը։ Ուստի Վազգեն Սարգսյանը դեռ ապրում է յուրաքանչյուրիս ու յուրաքանչյուր զինվորի քաջ սրտում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մեր նախորդ թողարկումների ընթացքում բազմիցս անդրադարձել էինք Վանաձորի Երևանյան 90 հաստեյուն գտնվող հարակացարանի խնդիրներին։ Հիշեցնենք, որ նորոգման կարիք ուներ շենքի տանիքը, ճակած էին պատերը, անմխիթար վիճակում էին հատկապես ջրի ներքին ցանցն ու սանհանգույցները։ Ինչպես արդեն նշել էինք, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի այցից հետո հանձնաժողովի կողմից որոշում էր կայացվել սանհանգույցների, ջրագծերի նորոգման, տանիքի մասնակի, միջանցքի հատակի վերականգնման և ապակեպատման համար համայնքային բյուջեից 2.700.000 դրամի հատկացումներ կատարել։ Աշխատանքներն իրենց բնականոն ընթացքի մեջ են, հանրակացարան կատարած հերթական այցի ընթացքում արձանագրել է Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետը։ Ջրամատակարարման խողովակները փոխարինվել են պոլիպրոպիլենե ոչ մետաղական խողովակներով, իսկ ջրահեռացման 5 օյուղագծերի վերականգնումից բացի ևս 6 մետր խողովակաշարք ավելացվի։ Մինչ այս պահը կատարվել են աշխատանքներ 1.713.000 դրամի և նախատեսված է ընդհանուրը 2.700.000 դրամի աշխատանքներ։ Երևանյան 90 հանրակացանի բնակիչները խոստացել են, որ իրենք նույնպես կպահպանեն և ճիշտ կշահագործեն հանրակացանի ընդհանուր օգտագործման տարածքները, սանհանգույցները, միջանցքը, տանիքը, և ես հուսով եմ, որ դա այդպես էլ կլինի, որովհետև ինձ թվում է արդեն գիտակցել են, որ ինչ է կատարում, եթե չեն պահպանում։ Շրջայցի ընթացքում այցելություն կատարվեց նաև ուսանողական 14 հաստեյում գտնվող հանրակացարան, այստեղի տարբերություն նախորդի լուրջ խնդիրներ չկային, ծագելու դեպքում դրանք արագ լուծվում են, նշեց Գրիշա Պարավյանը։ Հանրակացարանի բնակիչները հետևողական էին ինչպես իրենց վարձակալած սենյակների պահպանության, այնպես էլ ընդհանուր օգտագործման սանհանգույցների մաքրության հարցում։ Ուսանողական 14 հաստեյում գտնվող համայնքային ենթակայության հանրակացարանը ի պատիվ բնակիչների և ի պատիվ պարետի Իլոնա Վարդումյանի շատ լավ վիճակում էր գտնվում, հատկապես սանհանգույցները։ Վերադառնալով Երևանյան 90-ի շինարարությանը, նշենք, որ աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչև նոյեմբերի 10-ը, արդյունքները կգնահատի ստուգող հանձնաժողովը։ Մնում է միայն, որ հանրակացարանի բնակիչները պահպանեն և ճիշտ օգտագործեն արդեն նորոգ ընդհանուր օգտագործման տարածքները, հավելեց համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Օրենսդրական կարգով սահմանված 21 անդամներից ավականու արտահերթ նիստին ներկա էր 12-ը։ Կողմ քվեարկողների մեծամասնությամբ որոշվեց սկսել նիստը։ Նախքանդակագործների Ծերյան Ղամբարյանը հանդես եկավ հայտարարությամբ, ըստ որի ավականու անդամներին հրավիրում էր հայոց ցեղասպանության 101-ի շրջանակներում Վանաձորի Տիգրան Մեծ Պողոտայում տեղադրված հուշարձանի բացման արարողությանը, որը կկայանա նոյեմբերի 1-ին։ Այնուհետև քննարկվեցին արտակարգ նիստի հարցերը։ Օրակարգումներ արված էր 7 հարց։ Առաջին հարցը վերաբերում էր Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի առանձնացված ստորաբաժանում սոցիալական աջակցության Վանաձորի տարածքային բաժնի կանոնադրությունը հաստատելուն։ Բաժնի անվանման, գործառույթների և վերջինիս նկատմամբ պահանջների փոփոխության մասին աշխատակազմի քարտուղարի զեկույցից հետո որոշումը միաձայն ընդունվեց։ Օրակարգի երկրորդ հարցը Վանաձորի ավականու 2014 թվականի նոյեմբերի 18-ի Վանաձորի համայնքի 2015 թվականի բյուջեն հաստատելու մասին թիվ 58N որոշման մեջ լրացում կատարելու մասին էր։ Առաջարկի հիմքում ընկած էին քաղաքապետարանի ճարտարապետական և կոմունալ բաժինների պետերի զեկույցները։ Քանի որ ֆոնդային բյուջեի մասով բյուջեն կատարվում է 203%-ով, առաջարկվում է ֆոնդային բյուջեի եկամուտներ ավելացնել 30 միլիոնով և նշված գումարը ուղղել քաղաքի մի շարք փողոցների գումարորոգման ծրագրի ֆինանսավորումը, որոնք փողոցների ցանկը դրված է կոմունալ բաժնի ծրագրի մեջ։
Ֆոնդային բյուջեի 35 միլիոն եկամուտին ավելացել է նաև սնանք ճանաչված եւ բանկերից մեկի կողմից գնված տարածքի 19 միլիոն դրամը։ Ֆինանսական միջոցները նախատեսված է ուղղել Հալաբյան եւ Լազյան փողոցների հիմնանորոգմանը եւ փոսային նորոգումներին։ Իհարկե շատ փողոցներ կան վիճակում, բայց մենք որոշեցինք ընտրել ամենավատերը եւ ասենիկները։ Հրատապ ծրագրով 75 միլիոն դրամ կհատկացվի Խնձորոդ երկրորդ փողոցի եւ 2.5 միլիոն դրամ Վանաձորի շենքերի նորոգման համար։ Այս նպատակով եւս 2.5 միլիոն դրամ իր միջոցներից կներդնի քաղաքապետարանը։ Օրակարգի երրորդ հարցի քաղաքապետարանի շենքի ջեռուցման եւ վերջին իսապահովման համար աշխատակիցների ներգրավման ու նրանց բարձրացության հարցը եւս միաձայն ընդունվեց։ 2015 թվականի նոյեմբերի 1-ից 2016-ի մարտի 31-ը շենքի ջեռուցումը կապահովի 3 օպերատոր եւ 1 անվտանգության պատասխանատու 84 եւ 9 1000 դրամ աշխատավարձով։ Չորրորդ հարցը վերաբերում էր Վանաձորի համայնքի ավականու 2011 թվականի մայիսի 10-ի թիվ 21 որոշման մեջ փոփոխություն կատարելուն։ Խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կազմում գլխավոր մասնագետ Մարինե Ռաֆիկի Դավթյանին այսուհետ կփոխարինի Նարինե Զավենի Համբարձումյանը։ Աշխատուժի բորսա ՍՊԻ-ն 10 տարի ժամկետով Թումանյան 1 հասեում 52 քառակուսի մետր տարածք վարձակալության տալու օրակարգային 5-րդ հարցի մասին խոսեց Ազատ Իսպիրյանը։ Կազմակերպության գործառույթների մասին որոշ պարզաբանումներից հետո վերկեցին 11 կողմ եւ 1 ձեռնպահ։ Հայրենական մեծ պատերազմի վետերաններին գույքահարկի եւ հողի հարկի արտոնություններ կիրառելու մասին հարցը հավանության արժանացավ ավականու անդամների կողմից։ Դեմ ձեռնպահ չկա, միանալականություն։ Օրակարգի 7-րդ հարցը Վանաձորի ավականու 2013 թվականի նոյեմբերի 15-ի թիվ 105 ա որոշումն ու ժողովրդի ճանաչելու մասին էր, որը պատճառաբանվում էր Վանաձորի քաղաքային համայնքի եւ շրջակա միջավայրի վրա ներգործության մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԳ-ի լաբորատորիայի տեղափոխման նպատակահարմարությամբ։ Վերջում խոսվեց աղբահանությունն արդյունավետ կազմակերպելու նպատակով տեսուչների լիազորություն ներդրամադրելու եւ դուգանքներ սահմանելու առաջարկի մասին։ Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Ինչպես Վանաձորյան օրերի նախորդ թողարկման ընթացքում նշել էինք, Վանաձորում է ժամանակակից բարերի Պարուսույց Նեապոլի Իվիչ բարի թատրոնի արվեստական ղեկավար Իրմա Կարդանոն։ Մեկնումից առաջ նա Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում հանդիսատեսի դատին ներկայացրեց հայ Պարուսույցների հետ անցկացրած մեկ շաբաթյա վարպետության դասերի արդյունքները։ Շատ ուրախ եմ, որ ուսանողները պարեցին յուրահատուկ կերպ ոչ միայն մարմնով, այլ իրենց սրտով։ Սա ինձ համար շատ զգացմունքային պահ էր։ Չորսօրյա պարապմունքներից հետո ուսանողները սարեցին լավագույնը այս շոուին ներկայանալու և ինձ հաճույք պատճառելու համար։ Մեր գործը պսակվեց հաջողությամբ։ Պարպետության դասերին մասնակցում էին Վանաձորի, Գյումրու, Արթիկի, ինչպես նաև Երևանի 57 Պարուսույցներ։ Դասերը հիմնականում անց էին կացվում Վանաձորում։ Իրմա Կարդանոն իր խոսքում նշեց, որ այդ կարճ ժամանակում Հայաստանը շատ է սիրել, այստեղ նա իրեն զգում է իսկական հայ, քանի որ հայերն ու իտալացիները իրար շատ նման են թե իրենց ավանդույթներով և թե բնավորությամբ։ Այդ պատճառով էլ նա սկսեց սովորել հայկական ազգագրական գյովընդ պարը, որն էլ պարեց օրովել պարային համույթի սաների հետ։ Կարծում եմ, հայկական պարերի դժվարությունը կայանում է ռիթմում, մյուս պարողների հետ համաչափ պարելու մեջ։ Սա գեղեցիկ փորձառություն էր ինձ համար։ Ես շատ հուզված եմ այս գեղեցիկ հայկական տարածով պարելու համար։ Սա եզակի հնարավորություն էր հայկական պարեր պարելու, և ես օգտագործում եմ ընձեռված հնարավորությունը և վայելում պահը։ Ելույթից իրենց տպավորություններով կիսվեցին նաև մասնակիցներն ու հանդիսատեսը։ Շատ ուրախ ենք, որ Իրմա Կարդանոն եկել է այստեղ վարպետության դասեր տալու։ Դա մեր մասնակցության համար շատ լավ է, մենք կարողանում ենք ավելի վերապատրաստվել։ Ինձ օրինակ տվեց ավելի ներքուստ, ավելի լավ զգալ պարը, հասկանալով պարել ավելի ճիշտ։ Մի քանի օրվա սեմինարը բավականին լավ մեծ արդյունք էր տվել, որն էլ միևնույն ժամանակ բեմականացումն էլ հետը։
դա սովորական սեմինար էր, բայց սովորականի նման չէր արդեն։ Իրմա Կարդանոն և ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարի համաշխարհային խորհրդի Վանաձորի մասնաճյուղի փոխտնօրեն Մանվել Ալևորյանը նշեցին, որ համագործակցությունը շարունակվելու է նաև հետագայում։ Կարդանոն խոստացավ եկող տարի կրկին գալ Հայաստան, բայց այս անգամ իր թատերախմբի հետ։ Նրանք կշրջեն Հայաստանով, կծանոթանան հայկական ավանդույթներին և իհարկե հանդես կգան համատեղ պարերով։ Հելմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։Վանաձորը շարունակում է գրանցել հերթական մարզական նվաճումները։ Այս անգամ 19-ամյա Սենիկ Սերոփյանն է հաղթանակով տուն վերադարձել։ Երիտասարդ իմշամարտիկը մասնակցել է Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում անցկացված խուլերի իմշամարտի Եվրոպայի առաջնությանը և գրավել իմշամարտի հունահռոմեական ոճում երկրորդ, ազատ ոճում երրորդ տեղերը։ Առաջնությանը մասնակցել են 13 պետությունների ներկայացուցիչներ, հայ մարզիկները նվաճել են 1 ոսկե, 5 արծաթե և 11 բրոնզե մեդալներ։ Միջև ժամանակի ավարտն եմ հաղթել։ Հետո ուկրաինացու, նորից մինչև ժամանակի ավարտը, հետո թուրքի հետ եմ եղել, նորից մինչև ժամանակի ավարտը, վնասվածքի պատճառով եզրափակչում չկարողացա հաղթել։ Սենիկը մշամարտով զբաղվել սկսել է 4 տարի առաջ, մինչ օրս մարզվում է, փորձում է համատեղել մարզաձևի հունահռոմեական և ազատ ոճերը։ Շաբաթական 6 օր զբաղվում է մարզումներով, վերջերս նաև վնասվածք է ստացել, որն էլ պատճառ է հանդիսացել մրցույթում ոչ թե առաջին, այլ երկրորդ տեղը գրավելու համար։ Զգացողությունների մասին խոսելիս Սենիկը նշում էր, որ ամեն անգամ հաղթելիս կամ մրցանակային տեղեր գրավելիս հպարտություն է զգում ոչ միայն ազգի ու իր անձի համար, այլ նաև իր գլխավոր ոգեշնչողի ու մարզչի հոր սպասումները արդարացնելու։ Հպարտություն է դա Հայաստան դրոշը պատիվ բարձրացնելու համար, հպարտություն է։ Ինձ համար ուղղակի երջանկություն է իրոք ունենալ նման եղբայր ու զգալ, որ ամենտեղ եղբայրը ճանաչում են։ Մարզիկը շարունակում է մարզվել առաջիկա մարտահրավերները պատվով ընդունելու համար։ Հելմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։